Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ կառավարության ղեկավարին։ Իրականում հարցերը շատ են եւ նույն ժամանակ պատասխաններն արժանահավատ չեն, բայց այնուամենայնիվ, քանի դեռ պարոն Փաշինյան դուք զբաղեցնում եք այն աթոռը, որը զբաղեցնում եք, փորձեմ երկու առաջնահերթ հարց ձևակերպել, որը հանրային նշանակության են։ Առաջինը հայկական զինված ուժերի կոնկրետ տեղեկատվություն տիրապետող բարձրաստիճան զինվորականներից մեկը կոնկրետ հայտարարություն կատարեց առայն, որ պատերազմի առաջին օրերին ձեր ուղղակի հրամանով կասեցվել է զորքերի լրահամալրումը, փաստացի պրոֆեսիոնալ բանակը մասնատելով ջոկատների հերքում, որքանով ես տեղյակ եմ, ինչ այս չի եղել գոնը պաշտոնական, ուստի կխնդրեի առանց այլևալությունների հերքել կամ հաստատել։ Երկրորդ հարցը վերաբերում է Սյունիքին, որովհետև որքան էլ դուք պնդեք, որ Սյունիքում, հա, անվտանգությունն ապահովված է, մեզ համար անորոշությունը այնտեղ ահռելի է, մասնավորապես մեր այցերի ընթացքում պարզեցինք, որ Սյունիքի բարձրավանդակի կենտրոնական հատվածում հայկական կողմի համար կա անվտանգային լրջագույն մեկ այլ խնդիր, որի մասին 3 միլիոն վարչապետներին դեռ չեք իրազեկել։ Հավանաբար ձեր բանավոր պայմանավորվածություններով կատարվող GPS դեմարկացիայով ադրբեջանցիները մի քանի կարևորագույն բարձունք այս համարում են իրենցը, որը գտնվում է ծղուկ լեռան վրա։ Բացի այդ, ստացվել է մի իրավիճակ, որ Հարվաճառի հարավային հատվածից մինչև Նախիջևան ընկած տարածքը դարձել է 32 կիլոմետր, եւ փաստացի այնտեղ համայնքներ չկան, բնակեցված չէ, եւ այսուհետ մշտապես լինելու է ռեալ վտանգ Սյունիքը տվյալ կետում Հայաստանից կտրելու համար։ Երբ որ այդ տեղորոշված բարձունքները GPS-ով հանձնեք, փաստացի ստացվելու է իրավիճակ, որ դեպի Սյունիք մտնող միջպետական մայրուղին լինելու է ադրբեջանցիների կողմից վերահսկելի։ Հիմա ես կուզենայի իմանալ, օրինակ այս հանգամանքը հաշվի առնելով եք ասում, որ Սյունիքն անվտանգ է, թե ոչ։ Արդեն պատասխանի փող վարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն Տիգին Իսայան հարցի համար։ Նախ առաջին հարցին հարադառնալով, դուք շեշտեցիք, որ ձեր պատմանշատ զինվորականի կողմից հայտարարություններից հետո հերքում տեղի չի ունեցել, հերքում տեղի ունեցել է եւ շատ կոնկրետ հերքում է տեղի ունեցել, եւ ես անցնեմ բովանդակային հարցին Սյունիքին վերաբերող, որովհետեւ շատ եւ շատ անգամներ շարգվում է հարցը եւ նաեւ ավելացվում են մտածածին նոր թեզեր։ Եկեք մի բան ֆիքսենք եւ հասկանանք։ Սահմանապահ զորքերի տեղակայման համար, որը չի նշանակում դելիմիտացիա, որը չի նշանակում դեմարկացիա, այլ ինչ որ ձևով անվտանգությունը ապահովելու համար պետք է ընտրվի որևէ մեխանիզմ։ Եվ նույնական մեխանիզմ պետք է լինի։ Այդ մեխանիզմը ընտրվել է 75-76 թվականի ռազմական քարտեզը 50,000 մասշտաբով, որը որ գրեթե նույնականը պարոն վարչապետի կողմից մատնանշված 2010 թվականի այս դալիճում ընդունված օրենքի սահմաններին։ Դելիմիտացիան եւ դեմարկացիան այլ քննարկման առարկա են եւ մեր օրակարգում լինելու են, ինչպես եւ որ կան մեր եւ Վրաստանի հետ սահմանազատման եւ սահմանագծման օրակարգերը։ Այն որ այս պրոցեսը տեղի է ունենում Google Map-ի քարտեզներ օգտագործելով, կամ երբ որ մատնանշվում է, որ GPS է օգտագործում, այստեղ էլ երևի որոշակի բացատրություն պետք է տանք, որովհետև GPS համակարգը ընդամենը մի համակարգ է, որը ցույց է տալիս, թե որտեղ ես դու գտնվում քարտեզի վրա։ Եվ ըստ արդեն իսկ ընտրված մեխանիզմի 75-76 թվականի ռազմական քարտեզների տեղակայվում են սահմանապահ զորքերը կամ մեր զինված ուժերի ստորաբաժանումները եւ համապատասխանաբար Ադրբեջանին։ Ձեր հարցի շարունակությունը, արդյոք մենք ունենք վտանգ Սյունիքը միացնող հատվածի հետ կապված, կարող եմ հստակ ասել, որ ոչ, չունենք նման խնդիր, եւ դա նույնպես, չգիտեմ,
որ ինչ հիմնավորումներով է առաջացել։ Արձագանք։ Պարոն Փաշ, ներողություն, պարոն Ավինյան, իրականում իմ հարցերը լրիվ այլ բանի մասին էին։ Նախ առաջին հարցի հետ կապված, առնվազն պարոն Փաշինյանը չի հերքել, որ նման հրաման է իջեցվել։ Ինչը թույլ տվեք։ Ներողություն եմ խնդրում, ես ծանոց չեմ այդ հայտարարությանը, ուստի ես ուզում էի, որ անձամբ այս ամբյոնից դուք հերքեիք, եթե հերքել եք շատ ավել լավ, ես կնայեմ և կծանոթանամ, բայց որքանով տեղյակ եմ, դեռևս նախաքննություն է ընթանում, դատախազությունը ամեն դեպքում հաղորդագրություն էր տարածել, նախաքննություն է ընթանում և որևէ վերջնական այդ հարցում, հա, որոշում չկա։ Ինչ վերաբերվում է Սյունիքին, պարոն Ավինյան, դուք քիչ առաջ մեկ այլ գործընկերոջ հարցին ի պատասխան, ասեցիք, որ Սյունիքը անվտանգ է։ Ես կոնկրետ հատվածի հետ կապված, որը հա դուք ասում եք մտածածին, բայց ես որքանով տեղյակ եմ, համայնքապետերը, պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի պետ առնվազն այդ հատվածի հետ կապված քննարկումներ են այժմ իրականացնում և դրանք չեն կարող մտածածին չլինել։ Եվ ես ձեզ պարզ հարց եմ տալիս, եթե մայրուղին GPS-ով հանձնված ներողություն, GPS-ով հանձնված վարձունքները, այսպես ասենք, տեղորոշելուց հետո, մայրուղի լինելու է անմիջապես ադրբեջանցիների վերահսկողության ներքո։ Դա, դրանից հետո մենք պնդում ենք շուրնուխն անվտանգ է, թե ոչ, ներողություն, ճանապարհահատված անվտանգ է, թե ոչ, երկրորդ, ներողություն եմ խնդրում, երբ խոսում ենք Սյունիքի անվտանգության մասին, օրինակ դուք այցելել եք շուրնուխ, ինձ տնակում բնակվող տեղահանված մի կին, ասում էր, որ տիկին պաշտամավոր, ներեղություն, շուք թույլ եք տվել, պարոն Սիմոնյան, միջև այս բոլոր արտահայտվել են, շատ կարևոր հարց են բարձրացնում, բոլորն էլ կարևոր են, եթե կարելի է, ինձ է թույլ դեկ պայմանավորվենք մի բան, բոլոր գործընկերներով, մի ռոպե, ներեղություն, պարոն Փաշինյանը իմ ժամանակից խելեց, եթե հնարավո դուք մինչ այս էլ մեր բոլոր գործընկերներ ինչ եք ընդհատել, ինչի համար շնորհակալ եմ, որովհետև հարցերն ինչ շատ կարևոր են և շատ հուզում են հանրության։ Հիմա շուրնուղցի կինը, պարոն Ավինյան, ինձ օրինակ պնդում էր, երբ որ մութը ընկնում է, ով տեղը այս պահին բնակվում է տնակում, մութը ընկնելուն պես երեխաներին ներս են կանչում և աստված մի արած է, եթե մութ ժամին դուռը մեկը թակում է, որովհետև իրենք երեխաներին գրկում են ու սպասում, լուր սպասում, հիմա Սյունիքը անվտանգ է, թե ոչ։ Շնորհակալություն Տիկինիսայան, առհասարակ ձեր մատնանշած անձի հայտարարությունները և մի քանի այլ նախկին զինվորականների հայտարարություններ, կարծում եմ դեռ ժամանակի ընթացքում իրենց արժանի գնահատականը կստանան, որովհետև շատ բաներ հիմա դեռևս չի խոսվում, բայց անպայմանորեն այդ խոսակցությունը նույնպես լինելու է, հենց այդ նույն անձանց մասնակցության վերաբերյալ, իրենց դերի վերաբերյալ, և ես կարծում եմ այստեղ շատ դժվար կլինի հերքել կամ այդ քննարկումը, ապագայի քննարկումը կարծում եմ այդտեղ խնդիր չեմ տեսնում և պարոն վարչապետը ևս մի քանի անգամ շեշտեց, որ այդ հայտարարությունները, որոնք որ արվել են, հերքվել են մի քանի անգամ։ Ինչ վերաբերում է Սյունիքին և շուրնուխում տեղի ունեցածին, այսինքն սահմանապահների տեղակայմանը, ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, եթե խոսքը գնում է ճանապարհի հատվածին, որը անցում է Էյվազլիով, դե Գորիս Դավիթ բեկ ճանապարհատը, մինչև դա միջպետական ճանապարհի մասին է խոսքը, Տիկին Իսայան, ժամանակը սպառվել է, հարգելի գործընկերներ, համենայն դեպքում ես խնդրում եմ, Տիկին Իսայան, որպիսի անվտանգություն ապահովվի,
մեր սահմանապազորքերը եւ մեր զինվաճուճերը հատվածներ կան նաեւ ռուս սահմանապազորքերը տեղակայվում են այն չափով որպիսի այդ անվտանգության երաշխիքները լինեն բավարար եւ այդ առումով աշխատանքները շարունակվում են եւ քանակական եւ որակական առումով այո Սյունիքը անվտանգ է